Դիտում եք բարև երկիր տեղեկատվական ծրագիրը եւ այն ինչ հիմա տեղի կունենա մեր տաղավարում շատ հաճելի կլինի բոլոր նրանց ովքեր սիրում են եւ համեղ եւ գեղեցիկ սնվել հատկապես մեզ քանի որ մեր տաղավարում տեղի ունենալու շատ հետաքրքիր իրադարձություն եւ մեր տաղավարում է այս պահին Մարուկյան Նոնան Կրեմլի միջազգային խորհրդարանական գավաթի արծաթե մեդալակիր կերվինգի մասնագետ Բարև ձեզ Ողջույն Ինչպես եք Շնորհակալ եմ լավ Լավ մենք ավելի լավ որովհետեւ մեր տաղավարը միանգամից կային ծաղիկներ ավելացած նաև մրգեր բանջարեղեն Մրգային ծաղիկներ եւ բացի այս գեղեցիկ ձևավորված Aksesuarlarınız, atributlarınız, այստեղ շատ հաճելի բուրմունք է միջալացած տարածվել եւ մենք շատ դժվարությամբ ենք Այո, բայց այդ ամենը եթերից հետո սկսենք ամենագլխավորից Կրեմլի միջազգային խոհարարական գավաթի պատմությունից, քանի տարվա պատմություն ունի մրցույթը եւ ինչպես դուք հայտնվեցիք մրցույթում Այո, ուրեմն սա նախասեմ ինչպես ստացվեց, հա, մասնակցությունս ներկայացրեցի հայտ ուրեմն ես կարվինգով եմ զբաղվում արդեն 9 տարի կարվինգը ովքեր որ չգիտեն ես ասեմ որ նշանակում է փորագրում հա այսինքն մրգերի եւ բանջարեղեների դեկորատիվ ձևավորում եւ այդ ամենով զբաղվում եմ արդեն 9 տարի որոշեցի մասնակցել աշխատանքներ հայտ ներկայացրեցի ֆոտո տարբերակով Կարվինգի ակադեմիա որտեղ եւ պատասխան եկա որ կարող եմ մասնակցել այսինքն 1000 հայտ ներկայացնողներից ընտրվեցին 30-ը որոնց մեջ նաև հայտնվել եմ ես ուրախությունից եւ մասնակցությունս եղավ սեպտեմբերի 28-ին Մոսկվայում կայացավ մրցույթը Եվ մերից հաճախ մեդալակիր Հայաստանից միակ ներկայացուցիչը ես եմ Ձեր լուրջ մրցակիցները Ուրեմն 30 երկրներից էին, հա, մասնակիցները, Հայաստանը ես էի ներկայացնում։ Միայն դուք։ Այո։ Տարբեր, հա, Չինաստանից, Կորեայից, Ուկրաինայից, Ռուսաստանից, մի խոսքով շատ երկրներ էին մասնակցում։ Առաջին լուրջ պայքար էր Ռուսաստանը։ Ռուսաստանը։ Դե բնականաբար։ Բնական է, եթե անցկացում է Ռուսաստանում, ինչպես կլինի որ։ Սա կատակ էր։ Միջայլոց մենք տաղավարում ունենք նաև Նյութեր, գազար, ճակնդեղ, սպիտակ, վարունգ եւ ինչ կարող ենք մենք այստեղ շատ արագ պատրաստել, բացի այն ինչ կա։ Ես որոշա ժամանակի սուղությունից, հա, ելնելով ես որոշակի բաներ պատրաստել եմ։ Մի քանի բան ես այստեղ կանեմ եւ ընդհանուր կոմպոզիցիա կստանանք ձմերուկի դեմ մանջարանի։ Շատ լավ։ Մենք այստեղ նաեւ զամբյուղի մեջ ունենք շատ հետաքրքիր ձևավորված գազար, վարունգ։ Որքան ժամանակ է այս ամենը ձեզանից խլում։ Որքան իհարկե մենք հիմա գործնականում կտեսնենք։ Գործնականում հա, իհարկե ծաղիկները ավելի քիչ, հա, մոտ 3-3.5 րոպե, իսկ ծմերուկը ավելի երկար ժամանակ է պահանջում։ Հիմնականում որտեղ է անհրաժեշտությունը լինում նման գեղեցիկ նմանատիպ բաները ֆուրշետային սեղաններին, հա, եւ տարբեր, հա, միջոցառումներին։ Հարսանեկան միջոցառումներ Նո, նա այս ամենը հետո ուտում են։ Գիտեք, ինչ շատ են հարցնում։ Կարելի է ուտել իհարկե հետո, հա, այդ տվյալ այդ կոմպոզիցիան պետք չի այդ տվյալ հա պահին ինչ որ սեղանի տեսքը գցել, բայց կարելի է ուտել, ինչու ոչ։ Առհասարակ կարվինգը Հայաստանում զարգացած է եւ քանի տարվա պատմություն ունի արդեն։ Ճիշտ ասած, կարվինգը նոր է զարգանում Հայաստանում, ավելի խորացած է, իհարկե կան խմբակներ, որտեղ որ պարապում են իհարկե սեղանի ձևավորման շրջանակներում է այդ ամենը ոչ պրոֆեսիոնալ ես հույս ունեմ որ օրից մի օր մենք նույնպես կունենանք այդպիսի մի ակադեմիա ինչպես Մոսկվայում է այո հատուկ մասնագիտացված պրոֆեսիոնալ ուսուցում են ստանում այդտեղ իսկ դուք որտեղ եք սովորել ես ինքնուս եմ ճիշտ ասած այո ամսագրերից տարբեր հա նաև փորձից հա տարիների այդ ամենը ես ինչու՞ մթերք եք փչացրել այո փչացել եմ ես չեմ ասի որ միանգամից ստացվել այդ մոտ իհարկե մի շարք X գումար է ծախսել այո Ես տեսնում եմ, որ կան նաև հատուկ գործիքներ, որոնցով դուք աշխատում եք, սրանք հատուկ նախատեսված են կարվինգի ձևավորման համար, հա՞։ Կարվինգի համար են սրանք կոչվում, հատուկ անուններ ունեն, թե՞ պարզապես դանակներ են։ Հատուկ անուններ
ունեն, հա, անուններ, օրինակ ամենքի ինչ որ մի գործողություն է անում, անուններ ասված է, սրանք կոնկրետ հատուկ կարգի համար նախատեսված են, եւ հիմա Հայաստանում նույնպես, հա, ճարում են, այո, ձեր կարելի է բերել հատուկ բարերական այո, մասնագիտացված վայրերից։ Նա, ասացեք ինձ խնդրեմ։ Ամենալավ մասնագետները տվյալ ոլորտում կան, այ քենթի տղամարդիկ։ Գիտեք, եւ կանայք, եւ տղամարդիկ, ես չի ասի, որ հավասար ուժերը։ Այո, իհարկե։ Լավ եք մտածում։ Քանի որ դանակի հետ գործ ունենք, իհարկե։ Տղամարդիկ նույնպես, այո, իհարկե, հետաքրքրություն ունեն այս ամենին։ Հայաստանում շատ են զբաղողներ նման ծառայություններ մատուցողները։ Այո, իհարկե, ֆուրշետային կազմակերպություններ կան, որոնք կազմակերպում են ֆուրշետներ։ Եվ մատուցում նաև իհարկե այդ ամենը պրոֆեսիոնալ մակարդակի կարող են, հա, դուք մասնագետը, հա, ես այսպես ասեմ, որովհետև շատ այդ դեպքերում քիչ քանակությունը կարգինգի, հա, քիչ է լինում, ավելի շատ սնունդին է ուշադրություն դարձվում։ Նոնա, նման գեղեցիկ ձևավորումներ մրգերին ու բանջարեղեններին են միայն արվում, թե ընդհանրենք հացերը կամ լուսամուտքը նույնպես կարելի է այսպես։ Տաք խորտիկների հետ կարելի է օգտագործել նման, ուրեմն, ձևավորումներ։ Իսկ տաք խորտիկները։ Տաք խորտիկներն է, իհարկե, կարելի ինչ-որ հետաքրքիր ձև տալ նրանց և շատ գեղեցիկ մատուցել։ Այ հիմա մենք ինչ ենք պատրաստում։ Մենք պատրաստեցինք վարդ, այսպես։ Այո։ Դա տևեց մոտ 5 րոպե։ Համոտ գործողությունների շնորհիվ։ Դա։ Բողկից։ Սա ավարտուն տեսքն է արդեն, ահա։ Ավարտուն տեսքն է։ Եվ սա ինչի հետ կարելի է։ Սա ուրեմն մսամթերքի տարբեր, հա, թորտիկների հետ կարելի է մատուցել։ Շատ գեղեցիկ է կանաչի արտահայտությամբ։ Այո։ Մնում է վարդի բուրմուն քորան։ Կանաչի արտահայտությունը։ Այո։ Իսկ հիմա ինչ ենք պատրաստում։ Հիմա տերև ենք պատրաստում։ Ես ազատ եմ տեսադաշտը, որպեսզի մեր հեռուստատեսողների Երևան։ Վարդի հետ ավելի… Ես նկատում եմ, նկարչական հմտություն է այստեղ անհրաժեշտ նաև։ Այո, նաև նկարչական, որովհետև օգնում է, հա, նկարչական տաղանդը նույնպես, որովհետև առանց դրա չի լինի իստեղ։ Նոնա, մրցույթից հետո, այս ձեռքբերումից հետո առաջարկներ չունեցաք նաև Ռուսաստանի դաշնության որոշ… Այո, եղել են, ուղղակի մտածել եմ։ Այո, լավ։ Իսկ առհասարակ միջազգային փառատոնների ունեցել եք մասնակցություններ։ Իմ առաջին մասնակցություններ, ճիշտ ասած, ես նմանատիպ մրցույթի առաջին անգամ եմ մասնակցում և պատասխանատվությունը շատ մեծ էր, որովհետև Հայաստանն էի ներկայացնում ու ստացվեց փաստորեն։ Հետաքրքիր հրավերքը ինչպես եղավ ձեզ, ինչպես հասավ այս արձագանքը ձեզ, որ այստեղ կազմակերպում է նմանատիպ մրցույթ։ Ես, ուրեմն, դա 14-րդ միջազգային մրցույթն է, իդեպ սա տերևն է արդեն Գարդի հետ։ Տեսեք, հարգելի հեռուստատեսողներ, ներողություն, չկոտրվի, ինչքան Գարդի հետ, հա, այսպես։ Հիմա գեղեցիկ արվեստ է։ Այո, կանաչ չի մեր գազերը, բայց ոչինչ։ Դե, գույնային համադրություններ են։ Այո։ Այսպես։ Հիմա Վարունգը։ Հիմա Վարունգից։ Փորձության ենք ենթարկում Վարունգը։ Այո։ Փոչենք կարծում եմ։ Չէ, նորից ցանկ ստանան։ Ուհ։ Տեսեք, հարգելի հեռուստատեսողներ, ինձ թվում է, որ սա արհեստական ծաղիկ է դրված, բայց երբ նայեցի ավելի ուշադիր, ես զգացի, որ սա բնական է։ Կան մրգեր կամ բանջարեղեններ, որոնցից դժվար է լինում նման նրանց հետ աշխատել։ Գիտեք, ինձ հենց ես պատկերացնում եմ պոմիդորի հետ շատ դժվար կլինի աշխատել։ Չի ասի։ Լոնիկի հետ։ Այո։ Շատ փոխր է, չէ՞։ Ջերալի է։ Դրա համար եմ այդպես ենթադրում, չեմ իմանում, ես չեմ փորձում։ Հիմնականում ի՞նչ մթերքներ եք դուք օգտագործում։ Հիմնականում բանջարեղեններ և մրգեր, որովհետև այս արվեստը հիմնականում դրանց հետ է, հա, կապված։
հանճարեղենների եւ մրգերի։ Իդեպ դդումն է շատ հետաքրքիր բաներ է լինում դդումից, շատ այսպես ինչալոտ ինչ շատ են հարցնում, ոնց կարելի օգտվել այս ամենից։ Ափսոսում ես նույնիսկ ուտել։ Ես ասեմ, որ մեր հայրը միանգամից ուտելու մասին են մտածում։ Մտածելով, որ այս ամենին, եթե պրոֆեսիոնալ աշխատանք է, կարելի նայել որպես արվեստի գործողակի։ Իսկ ուտել կարելի դրա միջոցառումից հետո։ Մենք այսօր նայում ենք արվեստի գործ, բայց երբ որ սեղանին շուրջ ենք նստած լինում, բնականաբար մոռանում ենք։ Մենք ունենք նաև այստեղ սա հրեշտակի թևը, եթե չեմ սխալվում, թրջունի թևերն են, ես թրջունի թևերն եմ, ես ավելի փորձեցի եթերային գտնվել։ Եվ թիթեռնիկ ունենք։ Բայց կան որոշ մթերքներ նաև մրգեր, հա, որոնք երկար մնալուց հետո սևանում են կամ գույնը փոխում են, իրենց հետ ինչպես է աշխատում, կան հատուկ ինչ-որ հեղուկներ։ Ուրեմն խնձորը եւ բանանն են, հա, հիմնական մրգերից, որ այդպիսի հատկություն ունեն, դրանց կարելի մշակել կիտրոնի հյութով, ուղղակի նրանց սևանալու մի խոսքով, ինքը երկար է ավելի պահպանվում, պահպանում իր գույնը։ Եվ բանանը նույնպես կարելի ընդհարկել նման մշակման։ Որքան ժամանակ է այս ծմերուկի գեղարվեստական ձևավորման վրա։ Մոտ 1 ժամ, չէ, 1 ժամից ավել։ 1 ժամից ավել, 2 ժամ։ Օ։ Այդ պատճառով ես նախապես եմ պատրաստել, որտեվ ժամանակը սուր էր։ Աշխատանքի ընթացքում մթերքը ավելի շատ փչանում է, թե ձևավորվում։ Այսինքն կորուստ մթերքի շատ ենք ունենում։ Կորուստ նայած ինչ ենք հա պատրաստում, դե աշխատում ենք որքան հնարավոր է, դա էլ է պրոֆեսիոնալիզմ։ Ես կարծում եմ շատերը այս պահին դիտելով երկիր մեդիա հեռուստաընկերության բարև երկիր տեղեկատվականը այս հատվածում կփորձեն իրենք այդ տանը։ Այն որ մեր հաստատ հյուր, մենք հյուր ենք ունենում, այո։ Խմբենյակի դրան արդյոք հերթ է գոյանալու մեր ակտիվ հեռուստադիտողների, մենք պատրաստ ենք ձեզ հյուրասիրել, հարգելի բարեկամներ, եթե կա ցանկություն, համեցեք։ Ձմերուկի այս հատվածը կարանտինացնենք, մնացել։ Իհարկե նոնա, դուք հետո մեզ կբացատրեք ինչպես կտրել, որպեսզի չվնասվի, եւ մենք կարծում ձմերուկի հարցերը կլուծենք։ Այո, իհարկե։ Եվ նույնիսկ շատերը տանը այս պահին կփորձեն նման ձևավորումներ անել, ես օրինակ եթե փորձեմ, ինձ մոտ չի ստացվի։ Անկեղծ եմ ասում։ Նախ եւ առաջ պետք է նման գործիքներ ունենալ, պետք է ունենալ ցանկություն, երևակայություն եւ աշուշտ գիտելիք, ժամանակ եւ ֆինանսներ։ Սպես, ես ինչպես անվանենք այս կոմպոզիցիան։ Ես կուզեի դուք անվանում տայք այս ամենին։ Արի մտածենք հարթավալ, ինչպես անվանենք այս գեղեցիկ կոմպոզիցիան։ Քանի որ առավոտյան ենք այսպես բարև երկիր, բարև երկիր, բարև երկիր, հենց այդպես։ Այո, շատ գեղեցիկ ողջույնի տեսակ է այսօր երկիր մեծերի։ Այո, գունագեղ ուրախ գույներով, վառ երանգներով եւ ամենակարևորը գեղեցիկ։ Այսպես, այսպես տանանք հա այս կոմպոզիցիան արագի մեջ է, ամեն ինչ է։ Մի փոքր եթե ավել ժամանակ ունենայինք, էլ ավելի։ Այո, իհարկե, ժամանակի սողության։ Բայց այո, պրոֆեսիոնալիզմը նաև երևում է այնտեղ, երբ տեղավորվում ես ժամանակի մեջ։ Այո, այս գործը վարպետություն է սիրում։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ տեղեկացնել, որ մենք հաղթանակներ ենք ունենում եւ մեդալներ ենք գրավում ոչ միայն սպորտի բնագավառում, այլ գիտության բնագավառում, այլ նաեւ կարլինգի, կարվինգի, կարվինգի։ Դժվարությամբ ծառում Կրեմլի միջազգային խորհրդական գավաթի արծաթե մեդալակիր Նոնա Մարուկյանն է մեր տաղավարում, նա պատրաստեց գեղեցիկ բարևի։ Սա ես չեմ տեսնում կոմիքս, ավերծ։ Բանջարեղենային կոմպոզիցիա, որ մենք անվանեցինք բարևի երկիր, այնպես ինչպես կոչվում են մեր ծրագիրը։ Անչափ շնորհակալ ենք Նոնա այս հանդիպման համար եւ մեր տաղավարում ձեր հմտությունները ցուցադրելու համար։ Ձեզ հաջողություն ենք ուզում մաղթել եւ առաջին հաղթանակին թող հաջորդեն բազմաթիվ այլ նվաճումներ եւ հաջորդ անգամ ձեզանից ոսկի ենք սպասում։ Շնորհակալ եմ։ Եվ իհարկե շնորհակալություն մեզ համեղ սննդով ապահովելու համար։ Ձեզ մենք հաճախակ ենք, կանչենք ինձ։ Շնորհակալ եմ։
Շնորհակալություն զրույցի համար։ Մեր տաղավարում էր Նոնա Մարուկյանը, ով Կրեմլի խորհրդարական միջազգային մրցույթում նվաճել էր արծաթե մեդալ երկրորդ տեղ։ Քիչ անց հետևեք լրատվությանը, մենք ձեզ ամբողջովին հրաժեշտ ենք տալիս, վրանից հետո կհանդիպենք։